Am nazarem. Ուրեմն ձեր կենսագրությունում տեսա, նկատեցի, ես հարց ուզում եմ, հատկապես ֆրանսիական համալսարանում դասավանդում եք, որտեղ պետք է սովորեր ինվորթին աբգարը, եւ ես ուզում եմ ձեզ ես հարց տամ, հատկապես նայում եմ ձեր վարկանիշը փաստաբանների կողմից տրված գնահատականներում բավական մեծ է, եւ ես այսօր ես ուզում եմ այստեղ մի հարց քննարկենք, ձեր կարծիքով, ձեր համոզմամբ դատավորի որոշումը, քննիչի դիրքորոշումը մարդկային դեմք պիտի ունենա, թե չէ, թե միայն պետք է լինի շատ նեղություն է ձևակերպման համար ռոբոտային, մեքենայի տեսքով, եւ ուզում եմ որպես օրինակ վերել մի քանի օր առաջ տեղի ունեցած միջադեպից հետո հերթական կալանավորման մասին որոշումը, որը վերաբերվում էր նահատակ Ժորայի մորը Գայանե Հակոբյանին։ Հիմա ուզում եմ հասկանամ, ինչն է պատճառ դառնում, որ դատախազը, երբ որ ակնհայտ տեսանելի է, որ կալանավորման համար կարելի է գործը շարունակել առանց կալանավորման, բայց նա միջնորդում է կալանավորում, ինչն է պատճառ հանդիսանում, որ դատավորը ի վերջո հաշվի առնելով, տեսնելով, չի կարող չտեսնել շատ-շատ հանգամանքներ, հենց որը վերաբերվում է գործին, որը վերաբերվում է նրան, ում մեղադրանք են ներկայացվում, այ ձեր կարծիքով ինչ պետք է մեր երկրում փոխենք, ինչ պետք է անենք, որ օրինակ այս տհաճ բաներից խուսափենք։ Շնորհակալություն, կոնկրետ գործի վերաբերյալ կարծում լավ հասկանում եք, չեմ կարող որևէ տեսանկյուն արտահայտել, պայմանավորված նաև նրանով, որ ինքս կարող եմ վերանայման, օրինակ վերանայում իրականացնել նմանատիպ գործերի, պիտի ասեմ, որ այո, դատավորը մարդ է, և ես հաճախ այդ մասին ասում եմ, դատավորը մարդ է, իհարկե, և համակարգիչ չէ, գործիք չէ, մարդ է, և իր մարդկային դեմքով ու կերպարով է իր որոշումները կայացնում, ինչպես և մարդ է քննիչը, դատախազը, փաստաբանը, մեղադրյալը, դուժողը, բոլորը մարդիկ են, և դատավորը իր մարդ լինելու տիրույթում, իր որոշակի էմոցիաները զսպելու արդյունքում պիտի կարողանա ճիշտ որոշումներ կայացնել։ Շատ հարգանքով պատգամավոր ինստիտուտի և ձեր նկատմամբ պիտի ասեմ, որ երբ որ դուք ասում եք, որ ակնհայտ է, որոշակի տրամաբանական սխալ է տեղի ունենում, որտեվ ձեզ համար չի կարող ակնհայտ լինել բաներ, որոնք միայն դատական իստերի դռնփակ դատական իստերի դահլիճում են հայտնի դառնում։ Այլ հարց է, որ շատ կարևոր մի հանգամանք ունի արդյոք դատավոր հնարավորություն, որպիսի հասարակության, այդ թվում նաև պատգամավորների առաջ, փորձի պարզաբանել կամ ցույց տալ իր այս կամ այն որոշման հիմնավորվածությունը։ Սա լուրջ խնդիր է, և ոչ միայն մեր երկրում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Ես վերջերս Պրահայում գլոր սեղանիի մասնակցում հենց դատավորների անկախության և դատական մարմինների գործնեության տեսանկյունից, և հարցերը քննարկում էին դատավոր հասարակություն հարաբերակցության շրջանակներում, ևս դատավորը այդ թվում նաև պատգամավորների հետ առնչվելուց ինչպես պետք է իրեն դրսևորի, և այո, մենք խնդիրներ ունենք հատկապես դատավորի կողմից պատգամավորների շրջանակում, նաև պատգամավորների և հասարակության մյուս ներկայացուցիչների պարզաբանելու իր գործառույթների տրամաբանությունը։ Ես մեծ հաճույքով կմասնակցեի պատգամավորների հետ նման միջոցառումների, եթե հնարավոր լիներ, որտեղ այդտեղ որպես գիտնական, որպես ուղղակի այսպես սպիկեր կներկայացնեի, թե դատավորը ինչ է անում և ինչու է անում այս կամ այն անձին կալանավորելիս, այս կամ այն անձի նկատմամբ խափանման, այս կամ այն միջոց ընտրելիս կամ փոփոխելիս։ Կարծում եմ, բոլորիս լավ կլիներ այդ գործընթացում ներգրավել, և հրաշալի կլիներ, եթե նման հնարավորությունը ձեռներ անկաշկանդ այդ մասին խոսելու։ Եվ կարծում եմ, շատ դեպքերում կփոխեիք որոշակի մոտեցում կամ մտայնություն, թե ինչու է դատավոր այս կամ այն որոշումը կայացնում, կամ կալանավորում է, կամ ազատում է կալանքից։ Դրա համար իրավական մեխանիզմներ են, որոնք դատարանի և հասարակության հարաբերակցության առումով որոշակի զարգացումների տեղ ունեն։ Որքանով ես տեղեկացված եմ, բարձրագույն դատական խորհուրդ այդ առումով որոշակի քայլեր ձեռնարկել է, մոդելներից մեկն է մամուլի խոսնակների միջոցով հասարակությանը հնարավորություն տալ հասկանալու դատական գործընթացների որոշակի տրամաբանություններ, այն որքանով կգործի, ցույց կտա ժամանակը։ Շնորհակալություն։
Արձագանք համեցեք։ Ես հասկանում եմ, որ դուք կոնկրետ գործով չեք կարող, ես ընդհանրապես այս դրվագը ներկայացնելով մեկ անգամ եւս բոլոր այդ իրավական առումով գործին առնչվող մարդկանց կոչ անելով, հաշվի առնելով որոշակի հանգամանքներ ժամ առաջ ազատ արձակել Կայանե Հակոբյանին, ես ուզում եմ դուք ձեր կարծիքը ասեք, ինչ անենք մենք բոլորս միասին, որ կալանքը որպես պատժի միջոց այլևս չդիտարկվի, ինչ անենք, որ դատավորները կաշկանդվածություն չունենան, ներքին գրաքննություն չունենան, երբ որ հարցը վերաբերվում է բարձրաստիճան պաշտոնյայի, նրա ընտանիքի անդամի, խոշոր գործարարի, չգիտեմ, վտանգավոր հանցագործի, ինչ անենք, որ այդ դատավորը ազատ լինի, քննիչը ազատ լինի։ Կարճ պատասխանը կլիներ, ընտրենք ճիշտ մարդկանց, որպեսզի լինեն դատավոր, որոնք կամք եւ ունակություն եւ ուժ ունենան որոշումներ կայացնելու։ Իսկ մի քիչ ավելի երկար, ես քանի որ դասավանդում եմ այդ թեման եւ դատավորներին, եւ դատավորների թեկնածուներին, եւ դատախազներին, նրանց թեկնածուներին եւ քննիչներին, նրանց թեկնածուներին եւ փաստաբաններին եւ փաստաբանի ունկնդիրներին, ապա իմ առաջին նախադասությունը, որ ես գրել էի մի հետազոտության մեջ, հանգում էր հետեւյալին, որ կալանքը պատիժ չէ։ Եվ կարծում եմ, մեր հասարակությունը գնում է այդ ճանապարով, այլ հարց է, որ որքանով ենք մինչև վերջ ընկալել այդ տրամաբանությունը, կամ որքանով ենք հասկանում նաև քննիչի, դատախազի, դատավորի, այդ թվում նաև փաստաբանի, տուժողի ներկայացուցիչի կամ պաշտպանի ներկայացրածը եւ վարքագիծը։ Սա բարդ հարց է եւ այս հարցին ժամանակ է պետք, եւ կարծում եմ, մեր դատավարական օրենսգրքի նոր փոփոխությունները այլ ընտրանքների մասով պիտի աջակցեն կալանքների քանակը նվազեցնելու հարցում։ Շնորհակալություն։ Վագն Ալեքսանյան։